Հայաստանի ոստիկանության պետիտեղակալ Արա Ֆիդանյանը 2021 թվականի մայիսին կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողով է ներկայացրել 2020 թվականի իրգույքի և եկամուտների տարեկան հայտարարագիրը։ Որպես անշարգույք փոխոստիկանապետը հայտարարագրել է միասնյա սեփականության իրավունքով մեկ նոր կառուցված դերևս իրավունքի պետական գրանցում չստացած շինություն Տավուշի մարզի Դիլիջան համայնքում և բաժնային սեփականության իրավունքով մեկ անհատական բնակելի տուն Երևանի կենտրոնում, որոնք տարեվերջում պահպանվել են։ Որպես շարժական գույք նա հայտարարագրել է 2007 թվականի արտադրության ՎԱԶ ավտոմեքենա, որը նույնպես տարեվերջում պահպանվել է։ Որպես տարեկան եկամուտ Ֆիդանյանը հայտարարագրել է 8.470.831 դրամ աշխատավարձ ոստիկանությունից, 140.865 դրամ աշխատավարձ եվրոպական համալսարանից, 140.060 դրամ աշխատավարձ ոստիկանության կրթահամալիրից և 110.000 դոլար ստացված փոխհարություններ Ամերիկյան բանկից։ Փոխոստիկանապետի կինը Գայանե Սարգսյանը որպես անշարգույք հայտարարագրել է բաժնային սեփականության իրավունքով մեկ անհատական բնակելի տուն Երևանի կենտրոնում, որը տարեվերջում պահպանվել է։ Որպես տարեկան եկամուտ Սարգսյանը հայտարարագրել է 3.280.867 դրամ աշխատավարձ և 110.000 դոլար ստացված փոխհարություններ Ամերիկյան բանկից։ Փոխոստիկանապետի հետ համատեղ բնակող Թագուհի Հարությունյանը հայտարարագրել է միայն միասնյա սեփականության իրավունքով մեկ նոր կառուցված դերևս իրավունքի պետական գրանցում չստացած շինություն Երևանի քանաքեր Զեյթուն վարչական շրջանում, որը տարեվերջում պահպանվել է։ Փոխոստիկանապետի հետ համատեղ բնակվող Խորեն Ֆիդանյանը որպես շարժական գույք հայտարարագրել է 2006 թվականի արտադրության Nissan ավտոմեքենա, որը տարեվերջում պահպանվել է։ Որպես տարեկան եկամուտն հայտարարագրել է 556.200 դրամ կենսատոշակ և 1.027.500 դրամ ձեռնարկատիրական գործունեությունից ստացված եկամուտ։